Պարոն Աբովյան, համեցեք։ Սա այն հրթիռի մի մասն է, հրթիռների մեծ տրամաչափի, որով այսօր գնդակոծվում է Ստեփանակերտը, որով այսօր գնդակոծվում են Արցախի խաղաղ բնակավայրերը։ Այս բեկորը գտել եմ Արցախի ծննդատան մոտակայքում։ Ամեն օր տասնյակ այսպիսի ահավոր և վտանգավոր, գիտեք, նույնիսկ վտանգավոր չէ, ահավոր զինատեսակներ կիրառվում են խաղաղ բնակիչների հանդեպ։ Այս հրթիռները լիսկավորվում են այսպես կոչված կասետաներով, կասետային հրթիռներ, որոնց կիրառումը արգելված է բոլոր հնարավոր և անհնարին միջազգային կոնվենցիաներով և օրենքներով։ Յուրաքանչյուր պետություն կամ յուրաքանչյուր կազմակերպություն տերորիստական կամ ով ուզում է լինի, որը կիրառում է այս զենքը և առհասարակ յուրաքանչյուր զինատեսակ խաղաղ բնակիչների հանդեպ, հանցագործ է, հանցագործ առանց որևէ վերապատման։ Եթե ինչ-որ մեկի մոտ կան կասկածներ, ապա հորդորում եմ, գնացեք Ստեփանակերտ և Ստեփանակերտի փողոցներում տեսեք չպայթած այդ բեկորները, չպայթած ռումբերը, որոնց վրա կարմիր լենթ է կապած, որ հետո երեխաները վերցնեն և պայթեն։ Ահա ով է այսօր պատերազմում մեզ հետ։ Մեզ հետ պատերազմում է տերորիստական Թուրքիան և տերորիստական Ադրբեջանը։ Ըստ էության, սա այն ուղեգիրն է, որը պետք է բացի այդ երկու հանցագործի առջև Հագայի միջազգային տրիբունալի դռներով։ Ես չեմ կասկածում ոչ մի վարկյան, որ թե Ալիևը, թե Էրդողանը կստանան իրենց արժանի պատիժը։ Դրա այդ մեկտեղ հիշեցնեմ շատ կարևոր մի բան, արդեն երկրորդ օրը խոսվում է, որ Թուրքիան Ադրբեջան տեղափոխում է տերորիստներին, զինյալ գրոհայիններին։ Այսօր արդեն վերահաստատվեց նաև Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզության ծառայության ղեկավարի կողմից։ Ես կարծում եմ, որ և համուզված եմ արդեն հաշվի առնելով հայտարությունները, որ մեր գործընկերները հասկանում են, որ եթե այսօր տերորիստ Էրդողանի և տերորիստ Ալիևի դեմը չկտրվի, ապա իրենց թեթև ձեռքով այդ տերորիստները կհայտնվեն Վրաստանում, Ռուսաստանում, Եվրոպայում, Իրանում և այդպես շարունակ։ Շնորհակալություն, Բաբկեն Թունյան, համեցեք։